հայկական ԽՍՀ արվեստի վաստակավոր գործիչ գեղանկարիչ Բաբկեն Քոլոզյանի մուտքը արվեստ հեղաշրջումներ ու փոթորիկներ չառաջացրեց։ Նա այն անհատներից է, ում ներկայությունը արվեստում անհրաժեշտություն է։ Բաբկեն Քոլոզյանի ստեղծագործական կյանքի թվագրումը սկսվում է 1930-ական թվականներից։ Նա իր սերնդակիցների Արաբեկ Հարյանի, Մարիամ Ասլամազյանի, Արփնիկ Նալբանդյանի, Հովանես Զարդարյանի, Համո Ավետիսյանի, Էդվարդ Իսաբեկյանի և այլոց հետ Սանտպետերբուրգում, Մոսկվայում, Թիֆլիսում ստացած իրենց կրթությունը բերեցին ծառայեցնելու հայկական կերպարվեստին և ձևավորելու իրենցից հետո եկող սերունդը։ Բաբկեն Քոլոզյանը պատկանում է խորթահայ արվեստի երկրորդ սերնդի այն ներկայացուցիչների թվին, ովքեր ասպարեզ եկան Մարտիրոս Սարյանից, Հակոբ Կոջոյանից, Արա Սարգսյանից հետո և դարձան դասականներից հետո դասականությունը պահողները։ Ինձ որ հարցնում են, ինչ ես հիշում քո հայրիկից, առաջի հերթին չէ, ես միանգամից անեմ լինում, ինչ եմ պիտի ասել, ես հիշում եմ այն մարդը, որը մարդկային, այսպես մարդասեր էր, մարդուն էր սիրում, մարդուն առաջ էր գնում, մարդուն օգնող էր լինում, ուզում էր հավատալ մարդու։ Բաբկենը նույն գծերի դեր մարդ էր, այդ ես հիշում եմ դա, ես հիշում եմ նրա արվեստանոցը, որտեղ ես ոնց որ ասպես հանգիստ թևեր առնեի, որ այ վաղը մտածում էի, ես գնամ, ես էլ գործարեմ, նա ամբողջ արվեստանոցը նկարներով լի էր, միշտ մի բան անում էր, միշտ դրված էր, միշտ նաճրմորդ ուներ, այ ոնց ուրիշ կեր դժվար է Բաբկենին հիշել։ Նա ռեալիստ նկարիչ էր, ռեալիստական ոճի նկարիչ էր, իր սերնդի լավագույն նկարիչներից մեկը կարելի համարել, չնայած ժամանակը նրա ավելի շատ նվիրված էր դասավանդելուն, միևնույն ժամանակ նա հանդես էր գալի բոլոր ցուցահանդեսներին, մասնակցում էր, և ինչպես իր սերնդակից նկարիչները, Ծոլակ Ազիզյան, Արա Բեքարյան և այլն, նա այդ թվում, այդ շարքում կազմում էր լավագույն հայ նկարիչներից մեկը նա ներկայանում, այնպես որ նրա մոտ և հայկական պալիտրան, նույնիսկ ես հիշում եմ Քոլոզյանի առած ակադեմիան, որ վերջացրել է դիպլոմային աշխատանքը, որը հետագայում տպագրել էին գյուղական, ուրեմն սայլը, նրա ֆոնի վրա աշխատում են գյուղացիները, հայ գյուղացիներ են, հայկական լեռներ են, և կոչվում էր Հունձը գյուղում, այդ աշխատանքը բացիկի ձևով հետո հրատարակվել էր Մոսկվայում և տարածված էր։ Նրա տարերքը հիմնականում բնապատկերներ, նրա տարերքը նացի մորդներ, ծաղիներով, և իհարկե գերիշխող մասը նրա մոտ մրգերներ հայկականը, շատ ինտատիպ էր, շատ յուրատիպ, նրա մոտ այսպիսի բան կար, նա միշտ ասում էր, ասում էր մասից, ես իմ տեսածը չեմ նկարում, ես նկարում եմ իմ զգացածը, ունակ ես նայում եմ ծաղիներին, իմ տպավորություն ավելի շատ պետք է լինի այդտեղ, քան ծաղիները ինչպես իրենք կան, որտեղ ծաղիները ասում է կան, նրանք իշխանները, որ գեղեցիկ նկարես, մեկա օրգինալից նա գեղեցիկ չի լինի, ուրեմն եկեք այնպես մոտենանք, որ մեր տպավորությունը լինի, և իսկապես նկարիչի համար շատ արժեքավոր, շատ կարևոր, այսպես նա մոմենտ էր, և սերմանում էր մեր մեջ, ուսանողների մեջ, ես եթե ինձ մոտ մի քիչ այդ բանը կա, ես ուղղակի դրանում պարտական եմ էլ իրեն ասածին։
կլասիկան սիրում էի շատ, քանի որ եւ կլասիկ արգելակցություններ սիրում եւ շատ էլ սիրում եւ շատ մեծ մելոմաներ եւ գիտեր չտեսնված շատ եւ երաժշտություն գիտեր եւ նա արվեստի պատմություն էր դասավանդում ես որ նրա գիտելիքը շատ բարձր էր Բաբկենը շատ բազմակերպ զարգացած մարդ էր նա երբ որ դեռ ուսման շրջանում ասում եմ բոլոր համերգներին Սանկտ Պետերբուրգում այն ժամանակ Լենինգրադում նա միշտ մշտական բան է եղել ես որ Բաբկենը արվեստա այսպես արվեստի մարդ էր Գիտեք ինչ է, հիմա դժվար է ասել, այս մարդը, այս ինչ գործեր արել է և դա, այս մարդը ընդհանուր արվեստա գետ էր, և գիտելիքով, և գնահատումներով, նա ուներ կոնկրետ գնահատումներ, և ինքը անդհատ աշխատանքի մեջ էր. Ես որ ետ մի մարդ, որ արվեստի պատմություն դասավանդեր, ու մեկ պիտի իմանակորն է լրիվ, այսպես լրիվ կարող էր ներկայացնել արվեստը, որպես նկարիչ նա նկարչական երբեր մտածում, չնեղած պատմություն էր դասավանդը։ Զարմացած կարող է հարցնել ոնց, Այդա օպերան, դու չես գնացել նոր բան է, Պաստանովկայը և անպաճար պիտի գնաս, կարծես թե դա մտնում էր իմ ռիսունիքի առարկայի մեջ, իհարկե դա կապ չունեցող բան էր միգուցե, բայց ինքը երևույթը, որ դառնալ նկարիչ, դա նշանակում է բազմակողմանի զարգացած մարդ լինել. Նա իհարկե պրոֆեսորը բարիսկական իմաստով, նա երկար տարին էր դասավանդեց այն ժամանակ Եղարոսա Թատերական ինստիտուտը կոչվում, դասավանդում էր ընդդեմ, ես մի տարի ես վախտ եմ ունեցել նրա մոտ ուսանելու և ուսանողներ բոլոր գալիս էին, մյուս դասերին փախչում էին, չէին գալիս, բայց այն ժամերին գալիս էին, որտեղ այնքան հետաքրքիր բովանդա գալիս էր ասում դասերը, որ օրինակներով իրեն անձնական օրինակներ բերում, աշխատանքներ ուղղելու առումով։ Եվ երբ որ մենք հիմա հավատանում ենք մեր երիտասարդ նկարիչներով, միջին տարիքի երիտասարդներով, որոնք արդեն հանրապետությունը և սրա սահմաններից դուրս արդեն անունն են, երևի շատ բաներում պարտական են Բաբկեն Քոլոզյանին։ Նա անմոռանալի մարդ էր, գտնում էր քո մոտ ամենանշանակալից բանը և կարողանում էր այնպես ներկայացնել ու ոգևորել։ Հետո երբ տարիներ հետո մենք արդեն դարձանք նկարիչների միության անդամ, մեկը ես, շփումները մեր փոխվեցին արդեն հավասարի կարծես, նույնիսկ անհարմար վիճակի մեջ էի ես գտնվում, երբ որ ինքը առաջինը տեսնելով, ասենք, ցուցահանդեսում աշխատանքը իմ, այնպես ոգևորված պատատվում էր, շնորհավորում էր, որ կարելի էր մտածել, թե ինչքան այս մարդը ուրեմն նրբանկատ է և քո մեջ տեսնում է այդ կորիզը արվեստագետ դառնալու ու ոգևորում է մինչև անգամ այն ժամանակ, որ նա վաղուց արդեն իմ դասատուն չէր, դասախոսը չէր, այլ պարզապես մենք կոլեգաներ էինք, որի հետ շփումը մեծ հաճույք ու բավականություն էր պատճառում. Այդ իմաստով ես նրան միշտ դասում եմ իմ ամենալավագույն դասատուների հետ, ինչպիսի մեր Մարիամ Ասլամազյանը, Էդվարդ Իսաբեկյանը, ռոմանտիկ խառնվածքով, որը կարող է զարմացած նայեր, սպասի, վեր կաց, ես ինչ ես արել, ես ինչ լավ բան ես արել, Հովհաննես Զարդարյանը, Արա Բեկայանը, սրանք մարդիկ էին, Համո Ավետիսյանը, որոնք իսկապես աշխատում էին մեր մեջ տեսնել գալիք, այն սերունդը, որը պիտի շարունակեր հայկական արվեստը։
Ես հիշում եմ նրա վերջին ցանտեսը, որ բացվեց նկարիչների միությունում, ինքան ինքնատիպ ցանտես էր հետ աչքիր։ Եթե ոչ մեկը չճանաչեր իրեն, իմ նկարներին նայելով կարող էիք ասել ինչ մարդ է, ինչ ազնվորություն է, ով է, ինչ է, և նկարիչի համար շատ կարևոր է։ Ամեն մի նկար, ամեն մի կտավ, ամեն մի փոքրիկ մասնիկը դա Հայաստանի մի մասնիկ էր, հիշեցնում էր Հայաստանը։ Նա շատ գեղեցիկ բնանկարներ ուներ, գեղեցիկ, մեր շատ տպավորիչ էր նրա մրգերը հայկական, նրա ծաղիկները։ Եվ մինչև այսօր ես չեմ մոռանում նրա խաղողները նկարված, նա խաղողները նկարում, գիտեք, ինչ-որ յուրատեսակ։ Ես միշտ ասում եմ Բաբկյանդանի, ձեր խաղողները չի կարելի ոչ մեկի չփոթել, որտեղ այնքան կենդանի, այնքան հայկական, այնքան ճիշտ տիպիկ նկարված էր, և այդ բոլորը իհարկե պատական չէին, այդ բոլորը գալիս էին իրեն հողը, իրեն ազգը, իրեն երկիրը սիրելուց, և պատական չէ, որ նա իրան այդքան ցանրաբերության ժամանակ շրջանում նույնիսկ հաջողացրեց Սամոսարանում մի հատ փոքրիկ տուն վերցրեց, փոքրիկ տուն էր, ինձ էլ միշտ ոգևորված ասում է, մասից ասում է, կողքը մի երկնեկան նայել է վաճառում, արին նորել դու վերցրա, ասի է, Բաբկյանդա միջ ես գյուղի մարդ չեմ կարող, բայց ինքը գնաց այնտեղ գյուղ, իրեն ազատ ժամանակ կնոջ հետ գնում էին այնտեղ, ցանում էին, ծառ էին տնկում, աջ ծնում էին, և հետո գնացի չճանաչեց արդեն իրանց հետ փոքրիկ ինչ-որ մի հատ կիսավերտուն էին առել, և այնտեղի գյուղի նկարները ցույց տվեց արդեն բոլորին նոր ոգևորված, նոր շնչապարված, և իհարկե ես բոլորը գալիս են նրանից, որ նա իսկապես հայ էր, հայ նկարիչ էր, հայ քաղաքացի էր, և արժանի ամեն գովեստի։ Բաբկյանը շատ սիրում էր իր Սալմոսավան տունը, և բնական է, այնտեղ նա իրան զգում էր ոնց որ մի արտակարգ միջավայրում, այնտեղ եկեղեցին էր, եկեղեցին տնից հեռու չէր, շատ էր նկարում էր այնտեղ շատ, ինչ բնույթով արվեստագետ մարդ էր։ Մենք բոլորս հարաբերական ենք մեր կյանքում, մեր արվեստի աստիճանով, բայց մարդ լինելը ես տեսնում եմ, որ Բաբկյանը շատ ավելի, շատ ավելի շատերից մարդա ցանկություն ուներ մարդուն լավ բանալ, իսկ իր նկարչությամբ շատ հետաքրքիր էր նրանով, որ նա վարպետ էր, նա կարող էր իրագործել, ձևավորել, արդեն այստեղ հարցեր կա արվեստի վերաբերյալ, ոմանք շատերին հավանում, ոմանք քիչ, բայց որ նա ունակ վարպետ էր, դա փաստն է։ Բացառիկ մեր ինտելիգենտ նկարիչներից էր, նրա հետ հաճելի էր և շփվելը, և վիճելը, որովհետև դա արվեստի հարցերի շուրջ էր լինում, դա այնտեղ ինչ-որ բան էր, հաշիվներ չէինք մենք մաքրում, որպեսզի մեր սահմանները անցնեին, դրա համար ես կարծում եմ ունենալ այդպիսի դասախոսներ, դա մեր հարստությունն էր եղել։ Ես շատ շնորհակալ եմ, որ ինձ բախտը վիճակել է ունենալ դրանցից մեկին, որը Բաբկյան Քոլոզյանն էր։ Մինչև վերջ ենտուզիազմ ուներ նկարչությամբ, մինչև վերջ մարդկային բարձր որակ ուներ, և այդ էլ Բաբկյանին դժվար էր պատկերացնել։